Ընթերցում սովորում են կաղոթել աուդիոգրքից, օր 6-րդ։ Ընթերցենք Աստվածաշնչյան խոսքը։ Ծննդոց 32-րդ գլուխ 9-ից 12 խոսքեր։ Եվ Հակոբն ասաց. Ով իմ հայր Աբրահամի Աստված, եւ իմ հայր Իսահակի Աստված, ով Տեր, որ ինձ ասացիր, վերադարձիր քո երկիրը եւ քո ազգականների մոտ, եւ բարիք կանեմ քեզ։ Ես արժանի չեմ այն բոլոր ողորմություններին եւ ամեն հավատարմությանը, որ ցույց տվեցիր քո ծառային, որովհետեւ միայն գավազանովս անցա այս հորդանանից, իսկ հիմա երկու խմբի Տեր եղա։ Ազատիր ինձ հիմա իմ եղբայր Եսավի ձեռքից, որովհետև վախենում եմ նրանից, միգուցե գա և հարվածի ինձ ու մորը երեխաների հետ։ Դու ասացիր, թե անպատճառ բարիք կանեմ քեզ և քո սերունդը ծովի ավազի չափ կանեմ, որ շատությունից հաշվել չլինի։ Հակոբը կանգնած էր մեծ վտանգի առջև։ Աստված պատվիրել էր նրան, որպեսզի հետ դառնա իր հայրենի երկիրը։ Հակոբը վերադառնում էր իրեն սպանել փափագող եղբոր մոտ։ Նա հիշում էր իր խաբեությունն ու գիտակցում, որ արժանի չէր եղել այն բոլոր ողորմություններին ու բարիքներին, որոնք ընդունել էր Աստծուց։ Այս աղոթքի մեջ կարևոր է տեսնել, որ Հակոբը այնքան էր խոնարհեցրել իրեն, որ գիտակցում էր սեփական սխալները և հնազանդվում Աստծո հրամանին, հստակ տեսնելով այդ հնազանդության արդյունքում իր և իր ընտանիքի վրա կախված մահվան սպառնալիքը։ Սակայն մահվան սպառնալիքն անկարող էր նրան հետ պահելու Աստծո կամքին հնազանդվելուց։ Ահա այսպիսին էր Հակոբի աղոթքին նախորդած իրավիճակը։ Որքան էլ ծանր ու վտանգավոր թվա Աստծո կամքին հնազանդվելը, որքան էլ մենք պատճառներ ու արդարացումներ ունենանք Աստծո կամքին չհնազանդվելու համար, եթե անգամ մեզ մահվան սպառնալիքն է սպասվում առջևում, խոնար մարդը միշտ և ցանկացած իրավիճակում ընտրում է տիրոջ կամքին հնազանդվելը։ Հակոբը ոչ թե խուսափեց Աստծո կամքը կատարելուց, այլ աղոթեց, որ Աստված ազատի իրեն իր եղբոր ձեռքից, որ Աստված փոխի ատելությամբ լցված եղբոր սիրտը, որ Աստված փոխի իրավիճակները։ Տերը խոստացել էր բարիք անել իր կամքին հնազանդվողներին։ Տերը խոստացել էր ծովի ավազի չափ սերունդ Հակոբի տանը։ Հակոբի հավատքը հիմնված էր Աստծո խոստումների վրա։ Հակոբի աղոթքի հիմքում իր հնազանդությամբ այդ խոստումների ժառանգորդ լինելու վստահությունն էր։ Աստծո կամքին հնազանդությունը վստահություն է բերում Աստծո խոստումների իրագործման հանդեպ։ Աստծո խոստումները վերաբերում են Աստծո կամքին հնազանդվողներին։ Աստված Հակոբին ազատեց բոլոր վախերից, փոխեց Եսավի սիրտն ու շտկեց բոլոր խաթարված հարաբերությունները, քանի որ Հակոբը հնազանդ էր Աստծո կամքին, հավատում էր նրա խոստումներին և աղոթում էր։ Իսկ մենք… Սիրելի մարդա Աստծո, աղոթում եմ, որպիսի Աստված իմաստություն տա մեզ հասկանալու Աստվածաշնչյան աղոթքի վերը բերված օրինակը և ընդունելու դրանում պարփակված դասը, որպիսի մեր կյանքում գա Աստծո կամքին անվերապահ հնազանդության փափագը, որպիսի լցվենք հնազանդներին ուղված խոստումների հանդեպ անսասան հավատքով և մեր հաղորդակցությունը Տեր Աստծո հետ լինի խոնարհությամբ լեցուն աղոթքի ընթացքին համահունչ։ Աղոթում և խնդրում եմ Տեր Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Սովորում ենք աղոթել աուդիոգրքի հեղինակ Արման Մանուկյան։